Բարի երեկո սիրելի հերոստատող բարեկամներ, անգամ եւս կողջուն եմ ձեզ AMGA հերոստանգերության հիմնակար հաղորդաշարով։ Այո, մնացել է տեղական ընտրություններուն 2 շաբաթներ եւ ովքեր որոնք արդեն գերացայն են եւ հարցեր գտան խոստացած է որ հարաճիկա այսօր եւ քալ շաբաթ պիտի հյուրեր հրավիրեմ որոնք նյութը պիտի լիլա ընտրությունները. So dear viewers, you're watching AMGA and translate our show as Himnakar, which means in English cornerstone. So we strongly believe that healthy family is the cornerstone, the basis of healthy society. Therefore, we do have 2 more weeks for the election. So election day is June 7th. And yes, today also I have a candidate, and I know she's very, very busy these days, but I'm very thankful that she could find some time to come and be our guest. Մեր հյուրն է այսօրվա հյուրն է, որ ինքը տեղական հանրային դպրոցներու այդ կարևոր գործը, որ կնեն այդ 5 հոգիները, որոնք կան ժողովներ կնեն եւ օրենքներ կանցկացնեն եւ այդ օրենքները անմիջական աստեցություն կունենան մեր զավակներուն, մեր թորնիկներուն, մեր ապակա սերունդին համար։ Այսօրվա հյուրս է Lerna Amiryans-ը։ Լերան, շատ շնորհակալ եմ, որ հրավերս չմերժեցիր եւ եկար այսօր իմ հյուրս եղար։ So այսօրվա մեր ծրագիրը թե անգլերեն է, թե հայերեն է, որպեսզի կարողանանք երկու կողմն էլ ճիշտ ցեղով բացատրություն տալ. So good evening. Thank you for coming. Good evening. Thank you for having me. So why are you doing this? Why am I doing this? Well, the students are who motivate me. I have been a dedicated parent for the past decade in our district. I've served in many capacities through the PTA, presidencies at Keppel, at Toll. I am currently the Executive VP of Family Engagement at GUSD, which we oversee all 24 schools with PTA's units at their schools. I was also just elected as the incoming PTA president of the entire district effective July 1st. So having been a proud product of GUSD myself, having gone through the immigrant experience, struggled through the hardships of language barriers and going through many trial and errors with my own sister as first-generation immigrants, I can relate and understand the needs of our current students. Taught me very early on the needs of our students. And coming back as a parent, and serving our community in a different capacity has really set the foundation for me to take the next step now in a different capacity, in a much larger capacity, in order to better serve our community, our students, prioritize student achievement, put them at the forefront of our educational journey going forward. And I feel like now more than ever, specifically after the pandemic, there is a need for parent representation on the board. I have been the constant voice of our parents and our students in our district for the past decade. And it's important that we have people on the board who are representing and listening to the voice of the parents, representing the students, and working together with the entire community. Collaboration is key here. We need to be able to reach across the table and work with all stakeholders. That is key. I have been a unifier in our district, bringing people together. And that's something I take immense pride in. So you think now I can summarize this in Armenian? Absolutely. You go ahead and summarize this in Armenian. Ուրեմն հարցս հետևյալն է. Լեռնան ինքը հայ է եւ Ամիրյանց անշուշտ, բայց եւ այնպես կուզեի այսօր հատկապես թե հայերեն եւ թե անգլերեն լեզուներու վրա կենտրոնանալ։ Ու հարցս հետևյալն է Լեռնային, թե ինչու կուզենել այս ամենը։ Արդյոք անուն շահիլ է, չգիտեմ, քաղաքի մեջ կամ մեր շրջանի մեջ եւ այլն։ Ոչ, որովհետև ինքը վերջին 10 տարիներուն շատ ակտիվ ցևով մասնակցած է դպրոցներու մեջ եւ ահավասիկ արդեն հուլիս 1-ին սկսյալ ինքը դպրոցներու օգնական, այսինքն որ գսեն ծնողա օժանդակ մարմինը որ կա, դժբախտաբար երբ որ ես
ծնողաօժանդակ մարմնի մեջ է, իմ երեխաները Glendale Unified-ի մեջն էին եւ այդ ժամանակ Columbus-ի մեջ, եւ որ ժողով գնենք ծնողական, ընդամենը 2 ծնողներ կային։ Այս էր դժբախտությունը, որ մեր հայերու մասնակցությունը շատ տգար էր։ Հիմա այդ իսկ պատճառով եւ որ Լեռնան գուզե անպայման նախ առաջին իր մասնակցությունը բերել ավելի խոր ցևով օգնելու համար մեր համայնքին եւ երկրորդ շատ կարեւոր է մանավանդ այս ժանդախտեն հետո հիվանդութենեն հետո ծնողներու ներգրավումը ընդհանրապես քաղաքական կյանքի մեջ ըլլա դպրոցական ըլլա դարբեր բնակավարներուն մեջ Was it good? Excellent. Thank you. So, my second question is, sadly, most of our Armenian parents, they're not involved direct. So, could you please tell me what schools are in your district? Okay. So, in my district, we have elementary schools. We have Keppel, Balboa, Jefferson, and then we have Toole Middle School, and we have Hoover High School. Wow, beautiful. And I myself, I went to Keppel, Toole, and Hoover myself. So I graduated from Hoover High School. As I said, very proud product of GUSD. And my girls also went to Keppel, and now one is at Toole and one is at Hoover. Ուրեմն ավկեր որոնք կփնագին այդ դարածքներուն մեջ, որն է Մարկապելն է, Թոլն է, Yev naev Hoover. Did I miss anything? Markapel? Toole, Hoover, Jefferson, Balboa. Jefferson եւ Balboa. Այս 5 դպրոցներու մեջ, եթե դուք ունիք զավակներ եւ եթե ունիք զավակ, թորնիկ եւ այլն, ով որ կա այդ դպրոցները հաճախող, այսօր կուզեմ ցեզի ասել, որ շատ կարեւոր է, որ ծեր ցայնը լսելի դարձնեք Լեռնային. Question. I received this. Yes. And I live in your district. What am I supposed to do? What are you supposed to do? Okay. Ինչ ես կապրիմ իր ընդրատարածքին մեջ եւ այս envelope-ը ստացած եմ, չեմ գիտեր ինչ է, պիտի հիմա ինձի բացատրե Լենան. Okay. So, բացում եք այս envelope-ը եւ Oh, you speak Armenian? Yes. Կատագերանը. Այո. So, ներսը կա official ballot-ը, որը նոմա 8 pages. As առաջի page-ը կարիք չի որ հետ վերադարձնեք. So this is for you with your sticker that says I voted after you vote. Ուրեմն այս ավելորդ բահարանը վերցապան ծրարը վերցնում ենք առաջին էջը տնում ենք այստեղ. So ունենք այս ծրարը եւ երկրորդ մեջը կա շատ կարեւոր այս ծրարը, որ այս ծրարի մեջ պետք է տրվի ծեր ընդրա թերթիկը եւ ուղարկվի իդ. So երկրորդ էջի վրա ամենակարևոր մասն է, որ լինում է Glendale ընտրությունները. We have city council elections. We have city clerk elections. Vote for Greg. We have treasurer, and we have Glendale Unified. As անկյունում ունենք դպրոցի խորհրդի ընտրությունները. Մենք նկար ունենք, այդ նկարը կարող եմ ցույց տալ. Okay. Բիդի խնդրեի, որ ստուդիոյի նկար ահա վազիկ. Տեսեք, այո. Ուրեմն երկրորդ էջի վրա, ընդրավադի վրա, բիդի տեսնեք այնտեղ աջ կողմը ամենավերը գրված է Member, Board of Education, Trustee, Area չէ, Area B, եւ երկրորդ դեղը Lerna Amiryans մեր այսօրվա հյուրն է. Այնտեղ է որ սև քրիչով եւ այդ գլորը որ կա անպայման պետք է սևցնենք. Այո. Շատ ճիշտ. Եվ մնացածն էլ ձեր կամքին կապ ունի, եթե ծանոթ եք մնացածների հետ, կարող եք ձայն տակ, եթե չէ, երբ որ ինքներդ վերջեք, կարող եք հետ փակեք, տնեք այս ծրարի մեջ, որ ունի այս սակոտիկները։ Փակում ենք։ Փակում եք եւ չմոռնաք
Այս կարմիր անկյունի մեջ, այո, Ձեր ստորագրությունը պետք է ունենանք այն, որ կա ձեր ID-ի վրա։ Շատ կարևոր է, որ նույնը լինի, որ ձեր driver's license-ի վրա է, որովհետև եթե match չանի, չի հաշվի ձեր vote-ը։ Եվ խնդրում եմ թիվը դնեք եւ թվականը, օրվա թվականը եւ ձեր տան հասցեն։ Այո։ Այսինքն նայեցեք, շատ հեշտ է, որովհետև այսքե քանի շաբաթներ առաջ նաև եղան մարդիկ, որոնք զանգահարեցին մեր ծրագրից հետո, ասեցին շատ դժվար ձևով։ Հիմա նորից եմ ասում, տեսեք ինչքան հեշտ է։ Ահավասիկ այս ծրարը բացում ենք, ծրարը մեջից հանում ենք, ծրարը մեկ թիքը տնենք, այստեղ որտեղ որ գրված է այվոտ, այդ կարող եք դուք հունիսի 7-ին հանել եւ ձեր դոշը տնել եւ ասել, որ ես այս տարի կամ այս անգամ ընտրած եմ։ Այս առաջին էջն է, որ կարևոր բանը չկա մեջը, ընտրաթերթիկ չէ, այլև կարող եք այս կողքը տնել ու վերջ։ Կարևորը ահավասիկ այս ծրարն է։ Այս ծրարը ինչու համար կարևոր է, որովհետև ձեր ընտրատերտիկը պետք է անպայման տնեք մեջը եւ ղրգեք։ Ինչու համար կարևոր է եւ կրնակ իմանալ, որովհետև ահավասիկ այստեղ կա երկու ծակեր եւ մեկ ծակեն արդեն կրնակ տեսնել մեջը։ So, ուրեմն այս ծրարը կարևոր է։ Ընտրատերտիկները այս տարի որ կան, բավական շատ են եւ մարդիկ ասում են վայ ինչքան պետք է մենք այս անենք այն անենք եւ այլն 4 թուղթեր են 4 թուղթերը ունի ամեն մեկը 2 երես այսինքն 8 երես ամենակարևորը գլենդելի հետ կապված երկրորդ էջն է թիվ երկրորդ էջն է եւ ահավասիկ կտեսնեք այստեղ գրված է քաղաքապետարանը եւ այլն եւ այսօրվա մեր հյուրը ինչպես ցույց տվին քչերաշնակարի վրա այս վերևի մասն է եւ ուրեմն գրենք մենք այստեղ Lerna Amiryans եթե կճանչնակ սենատորներ եթե կճանչնակ ջաջեր դրեք եթե ոչ ամենակարևորը ցես համար քանի որ դուք միան գլենդելա բնակ եք եւ գլենդերը ցեզի համար կարևոր է այստեղ ընտրել են հետո Lerna-ին կփակենք եւ կարմիր անկյունը որ կա կստորագրենք կթվարկենք այսօրվա թվականը կտնենք եւ նաեւ մեր հասցեն կտնենք եւ ոչ մեկ բան Troshmatուղթ պետք կործածելու, որտեղ արդեն սա նախորոք վճարված է քաղաքապետարանի կողմէ ու կգցենք անպայման պետք է գցվի հունիսի 7-ին առաջ, որտեղ հունիսի 7-ը ժամը 8-ին հետո այլևս իրավունք չունիք ընտրելու։ Լավ է։ Perfect. So, հիմա ինչու համար մենք պետք է ընտրենք Yes. Well, number one, շատ կարևոր է որ այս author-ը որ the one I'm going for, հայ author-ը ելեք մոտ 22 տարի. Greg Krikorian has done a fantastic job. It's been an Armenian seat and we want to keep it an Armenian seat. Okay? We want someone who's going to be a representative of all students. Okay? That's first and foremost the most important thing. My priorities are student achievement, making sure that we are putting the focus back on our students. I think there's been a lot of diversion from putting our students first, and it's time that we put all the politics aside and focus back on our students. We have to make sure we support the mental health of our students with all the impacts of the pandemic. Mental health has always been very important to me. Even pre-pandemic, because it was always an issue, but now we're in a mental health crisis. So what kind of support are we offering our students? One of my major things has been making sure we have bridging programs that help our students transition before we put them back into the classes. Because if we're just putting them back, we're really setting them up to fail. When they're so behind academically and they've just lost all motivation through all the impacts of pandemic, they need a bridging
some sort of a bridging program that supports them, their social emotional well-being, supports them academically catch up before we put them back. We got to make sure all of our schools are safe and secure. For the very first time, Glendale Police Officers Association has gotten involved in school politics, which usually they stay out of. But they obviously felt the need to intervene and endorse candidates for school board. And I'm proud to have their endorsements, because keeping our schools safe and secure, especially as a parent, is my number one priority. When I send my kids to school, I don't want to have to think peace of mind about it. Are my kids safe or not? I need that peace of mind, and so do every other parents out there. And we want to make sure we are supporting our teachers, giving them the resources they need in order to better serve our students. Happy teachers, happy students. That's just the way it is. Making sure we help them with resources, we help them bring class sizes down, and most importantly, that we have transparency and accountability as far as the district goes. So those are my top priorities. As I said, let me summarize. Yes, go ahead. Ուրեմն մեկ նաև անգլերեն գխոսենք եւ կարևորը հետեւյալն է։ Հարցումս Լեռնային այդ էր, որ ինչու կուզես, այսինքն երևակայեցեք, որ իրեն մասնակցելու համար փող, այսինքն ինչ կսան, չէ, հատուկ մեծ տրամներ չկան։ Այստեղ կա նվիրում, այստեղ կա մեր ճշմարտաբար շատ հաճախ հայերում մոտ նույնիսկ չենք հասկնալ առաջին հարցումը կհարցնենք շահը ինչ է ինչու գուզես անել այս ամենը արդյոք տրամ կա մեջը արդյոք չգիտեմ նկարները պիտի տրվի եւ այլն ոչ Լեռնան մի հատ ընտանիքի մայրն է եւ այդ շրջանի մեջ կապրի Եվ իր զավակները արդեն դպրոցներուն մեջ կերտան եւ այդ իսկ պատճառով դրդապատճառ եղած է, որ ինքը մասնակցի ծնողա օժանդակ մարմնին։ Երկրորդ ամենակարևորը, որ այդ շրջանը վերջին 22 տարիներուն եղած է հայկական աթոռ։ Ինչու համար կարևոր է, որովհետեւ եթե ես իմ անձնական Ես ոչ մի ուրիշ ազգերի հետ զադողություն չեմ տներ կավլիցի, բայց ես ալ ունիմ իմ անձնական պահանջքներս, այն էր օրինակի համար ժամանակին, ինչպես որ Արմինեն ու Գրեգը գրցան հաղթահարել եւ ապրիլ 24-ը դարձուցին համա գլենդելյան ազատ օր, Ադի չլսված բան մներ մեր ժամանակը, չլսված են, գամ օրինակի համար զանազան ծրագիրներ տրվեցավ դպրոցներում մեջ, որոնք մեր ժամանակը բոլորովին չկար։ Այս իսկ պատճառով, իսկ երրորդ եւ չորրորդ կարևոր կետերը, որ ես ներողություն հարցուցի Լենային եւ ինքը ասավ, ամենակարևորը այն երեխաները, որոնք այս համաճարակից COVID-19 որ կսեն կորոնային անմիջապես հետո իրապես դժվարություն ունին վերադառնալու իրենց կանոնավոր գենցաղին եւ օգնություն պետք ունին տարբեր մտավոր, հոգեվոր եւ նաեւ տարբեր օժանդակություններ, որոնք պետք է ծրագրավորվին Այս իսկ պատճառով է որ Լեռնան կուզե անպայման ինքը մասնակցի այդ հայկական աթոռը պահե հայկական աթոռ եւ նաեւ ավելցնե վրան հատուկ ծրագիրներ, որոնք այսօր շատ կարեւոր են երեխաներուն համար. Did I do a good job? Excellent. Thank you. So, okay. Honestly, to be honest with you, board it's very close to my heart because I always wanted to be part of it when my kids were in the Glendale Unified. And but when I saw that we cannot split our votes, so let's concentrate on one person and one person alone and help that person. And in this case, it was Greg. And see, he was working all this for last 2 decades, or more than 2 decades, for our student. So, absolutely. Let me. What did I miss in my questions that you'd like to add into it?
Well, number one, it's what you just said right there. For me, it was very important because growing up, my parents were not involved in my education. Thank you. Okay. This is what I was going to ask you. What kind of obstacles, hurdles you had that you want now to help the newcomers to not have the same problems that you had? Okay. Well, I think, my parents, as I said, worked very hard to make ends meet. And obviously, they didn't have time to be involved. Language barrier was a huge factor. So, as mentioned before, my sister, through many trial and errors, just navigated our way through ourselves as we tried to teach our parents about our educational process in the meantime. So for me, it's very important. And looking back, we missed out on a lot of resources. We really did, because we just were not informed. Right. My parents weren't informed, we weren't informed. But with all that said, it's because of the wonderful teachers and administrators, classified staff, and everyone at the school community that we had that helped us, got us to navigate our way through, and we made it through Capitol and Hoover all successfully. Did you have the Principal Welsh? No. Mr. Welsh was my assistant principal at the time I was at Hoover. Okay. But after I left, he was principal. He was Yes, principal, we did yeah. have Kevin Welsh, of course. Yes. Everybody remembers I know. Kevin Welsh. I mean, yes. very nice guy. Yes. I worked with him, and Very nice guy until you got in trouble. well, I like that because That was excellent, yes. because remember, I came from a monastic cloister, program, so that the way that he handled things, it was not foreign to me. It was, I loved it. And you know what? Much needed. Yes. Especially in this day and age, it's much needed. Yes, Absolutely. yes, in high yes, school. in high school. So, yes. So, parent involvement is key. I have been saying this for a very long time. Sure. And the reason I got into the PTA to begin with was because I didn't feel like there was a fair representation of our community on the board. These are boards that make decisions, whether it's the school PTA board at your school, whether it's the Board of Education, whether it's any type of committee that's related to your school, to your community, to your district. These are boards that make the decisions that directly impact your kids. They impact the programs, the curriculum. They allocate funds towards programs that your students partake in. So when you miss out on those, you miss out on making any decisions that directly affects your kids. And for me, it was crucial to have a fair representation for everyone to have a seat at the table and be heard. Because I could tell, it was just a specific group that was really controlling everything. And for me, it's always been, as I said, it's been important for me to get the voices least heard, make sure they have a seat at the table, make sure their kids are represented and heard. And we can all, we're a diverse community. Yeah. There's going to be differences of opinions. There's going to be a lot of differences, but that's the beauty of it, that we get to all sit around a table, respectfully and professionally have these conversations that are important to us and directly impact the success of our students in every single way. So I've always taken pride in being the unifier. I've worked very closely with our teachers in our schools, with our administrators, with our families, our students. So the foundation is set. I have been their voices for the past decade for our students and our families. I have great relationships district-wide, from district leadership to our schools. And I take pride in that because relationships are key. They are everything. And I'm just ready to take it to the next step in a larger capacity to serve my community, serve the needs of our students, our families, and be their voices and their representation. Շատ կարևոր հարցումը ես վարդվի Լեռնային եւ ասի թե ինչու կարևոր է քու անձնական փորձառությունը վերջապես ինքնալ իր ընտանիքով երբ որ Ամերիկա փոխադրվեցան ծնողները Արավոտվանից իրիկուն կաշխատեին ժամանակ իսկ չունեին ասենք նույնիսկ ժողովներու ներկայանալու ոչ թե միայն որովհետև ժամանակ չկար այլ նաև լեզվի դժվարություններն նաև մեծ խոչընդոտներ գբերեր եւ այդ այս պատճառով իրենք որ կրցան հաղթահարել շատ դժվարություններ ինքը հիմա որպես ծնող գլենդել քաղաքի մեջ կուզե անպայման հանրային դպրոցներուն մեջ ինք իր արդեն իսկ
ներգրավումը կարենա կատարելագործել, որովհետև շատ գեղեցիկ խոսք ասավ, եթե կուզես, որ քո երեխայիդ մասին տարբեր մարդիկ որոշումներ կատարեն, օրենքներ անցկացնեն, որոնք քո հավատամքիդ թեմ են, քո մտքիդ թեմ են, ուրեմն դու գնդրես այն մարդիկ, որոնք քեզ վես կմտածեն եւ քո ունին այդ բոլոր հնարավորությունները, այն հավատամքը, որ դու գգիսես իրենց հետ։ Այսինքն օրենքներ, եթե պիտի գիրարգվի, մենք անցյալ անգամ խոսեցանք տարբեր օրենքներում մասին, որոնք եթե օրենքներում մեջ կանցկվի եւ ինչու՞ չէ նաեւ դպրոցի այդ հատուկ այդ ֆինանսական ապահովությունը գուկա սակրամենտոյեն եւ երբ որ դրամը գուկա եւ ճիշտ ցևով պետք է բաժնվի բոլորին հետ միասին այս դպրոցը այս տասարանը պետք ունի այս դպրոցը խաղավայր պետք ունի եւ այլն կամ այս դպրոցը հատուկ ծրագիրներ պետք ունի որպեսի երաժշտական տարբեր ցևերով մեզի նշանդվին որ արդեն վերջացան so we were see how fast it went? That was very fast. Very fast. Absolutely. So let's conclude your thoughts to our viewers. Okay. Last, I just want to say I cannot stress how important it is that you vote. You vote because your vote is your voice. It is your only way to make a decision that directly impacts your students. Please, every vote counts. Make sure you participate and vote in these upcoming elections because it's very, very important to us. Ուրեմն գուզեմ նախքան շնորհակալություն հայտնել Լեռնային իր վերջին խոսքերը ամփոփելով ասեմ ինքը շատ կարևորություն կուտա մեզ ամեն մեկը մասնակցելու այս ընտրություններուն այս թուղթերը իրապես քաղաքապետարանը ծախսրած է մի գցեք այս կողմ անգամ այլ ժամ տրամադրեցեք թեկուզ 5 վայրկյան կամ 5 րոպե կամ 5 վայրկյան արևմտահայերենով 5 րոպե արևելահայերենով եւ անպայման մասնակցեցեք ընտրություններով ցեր ցայնը լսելի դարձուցեք Lerna on behalf of our viewers we wish you the best and promise us to come as a winner of the that seat and tell us what are your future programs that you like to implement in the school. Absolutely. Thank you. It was a pleasure. Այսպեսով սիրելի հեշտոտող բարեկամներ, կավարտենք մեր այսօրվա ելույթը, կցանկանանք ձեզ բոլորիդ բարի աշխատանք, բարի կյանք եւ մեր մայր հայրենիքին պայծառ երկինք եւ կանաչ ճանապարհ։ Ցտեսություն մինչեւ մյուս շաբաթ։